ժամանակ սնե ողջե։ Մենք բարելու ենք ճաչաչա, միքսած մի քիչ հիփ-հոփ, սալսա։ Բայց ամենակարևորը Ջեքսոն, Մայքլ Ջեքսոն։ Ինքը շատ էր սպասում, որ Ջեքսոնի օրը գա, որ ինքը պարի։ Շատ տրամադրված է։ Սպարի վերջում Արսենը սոլո կտոր ունի։ Եվ ամենավերջում շատ վախենալու մի դիլուկ պետք անեմ, որը չի արել դեռ չեմ արել կյանքում։ Ներողություն Շանթ TV, ես այդ օրը Արսեն եւ Լուսինե։ Հալալ Արսեն, հալալ։ Արսեն եւ Լուսինե։ Ասեք հալալա, չէ՞ Արսենին, իսկապես։ Իսկապես, բրավո։ Հալո։ Նման էլ ալիս ես, Արսեն, տենց բաներ չանես։ My name is Michael. Okay, անգլերն ախոս։ Պարոն Կարապետյան, խնդրեմ։ Ես շատ ուրախ եմ, որ դուք սկսեցիք համերգը, ձեր գեղեցիկ հակու կապով, գեղեցիկ համարով, եղավ շատ գեղեցիկ բացում, ինչքան գեղեցիկ հակնված եք, տենց գեղեցիկ սկսեցիք համարը, իսկ վերջում Արսեն, դու բան, տարերքի մեջ էիր, ոնց որ մի ամբողջ շրջան սպասել էիր, որ այսօրն ու ժամը գա, դու վայելեցիր քու պարածը, մենք էլ վայելեցինք, կարծում եմ ժողովուրդն էլ բոլորը վայելեցին, որովհետև այդ ազարտը, այդ կրակը, որ դուրս է գալի, անպայման վարակիչ է դառնում։ Պարե, ինքը այդ տեսակ բան է, ինքդ պետք է մեջովդ անցկացնես, որ մեզ բոլորիս կարողանա հասնի։ Դու այսօր դա արեցիր, Լուսինե ջան, ես քեզ եմ շնորհում, բրավո։ Լավ աշխատանք էր շատ։ Այո, բրավո, ապա։ Ու Արսեն ջան, մի բան եմ ուզում ասեմ։ Լուսինեի նման աղջիկները մեր մոտ հաշված են, այնտեղ փորձեր ժամանակ մի քիչ, հա։ Yeah. Ահա, հելալ, չի կարելի։ Այդ էլ ձերքերի վրա, այո, ապրեք։ Ապրեք երեխի։ Ապրեք։ Դե մնա տենց, լավ։ Սերգեյ Դալալյան։ Oh yeah. Yeah. Բոլորի նոր տարի շնորհավոր։ Ահա։ Ջան, որ չեմ շնորհավորում։
ուշացումով, բայց այո, այս տարի առաջի անգամ հանդիպեցինք ուսանվերջինը 5 վերաբերում արսին, բավական անհետարքիր պարի սկզբից, բայց հետո Արսենը ամեն ինչ շտկեց։ Երևի դա այսպես հատուկ խոդեր, չգիտեմ, ռեժիսորական, հա, որ սկզբից ուղղակի ստանդարտ պար։ Հետո դու գնացիք ենքոմ եւ Արսենը ցույց տվեց ամեն ինչ, գրեթե ամեն ինչ ցույց տվեց, ինչ որ կարող էր ցույց տալ։ Այո։ Ահա, ինձ դուր եկավ, շատ օրիգինալ լուծում էին գտել, այսինքն այդպեսի ասենք ստանդարտ լուծումից այդտենց լավ սոլնի համար, այդքան բան, վերջ։ Շնորհակալություն Սերգեյ Դանելյան, տիկնակիվան։ Բարձր ծափարում ենք մեր հյուրին Մարիաննա։ Եվ լսում ենք, ընդրանք։ Բարի երեկո։ Նախ թույլ տվեք բոլորին շնորհավորել Ամանորը եւ Սուրբ Ծնունդը։ Շնորհակալություն հայտնել Շանթ հեռուստաընկերությանը հրավերի համար եւ ասեմ, որ երեկոյի բացումը արդեն իսկ տպավորիչ էր։ Քանզի փոփ սալսան եւ չաչան միքսված շատ հետաքրքիր էր եւ բարձր մակարդակով կատարված, տեխնիկապես շատ բարձր։ Ես կարծում եմ, որ այսուհետ, եթե մի փոքր էլ աշխատես, մեր պրոֆեսիոնալները լուրջ մրցակից են ունենալու, իդեմս քեզ ապրես։ Նրան շնորհակալություն Մարիաննա։ Շնորհակալություն։ Բոլորին նոր տարի սուրբ ծնունդը, բոլոր տոները շնորհավոր։ Շնորհակալություն, ձեզ շնորհավորում եմ առաջին ժյուրի ազնագազմի համար, առաջին անգամ եք այստեղ։ Շնորհակալություն լավ խոսքերի համար։ Դե վարպետներն էլ նույնպես ամեն ինչ որ ասացիք, շնորհակալություն։ Սերգեյ, ես նկատեցի բաժանակ վերջում ցենց Սերգեյին ցույց տվեցիր ու սկսեցի ինչու Սերգեյին հենց ցույց տվեցի։ Ինչ Սերգեյին որ ցույց տվեցի, արդեն գնա այս կողմ։ Այսինքն հա։ Այդ տոկը տվեց, էլի տոկը։ Սերգեյ, ես այն անգամ նշեցի, որ բավական պլաստիկ անձնավորություն ես, որ Ջեքսոնի որ շարում նրա քեզ դուր գալու։ Լավ էլի։ Կա ինչ, մեստային քայլված կա, հակագravitացիոն խոնարում։ Չէ՞ որն է սիրում։ Գիտես, չէ՞։ Ավելացի։ Խայտարակ կլինենք, ասա ինչ ես խոսացնում։ Արսեն ջան, հա։ Լավ, Ջեքսոնա։ Ճանապարհում ենք Արսեն եւ Լուսինե։ Yeah. Դուք ճանապարհում եք, մենք էլ դիմավորում ենք Արսեն եւ Լուսինե, ապրեք, ինչպիսի ուրախ բացում։ Արսեն, տեսանյութում Լուսինեն ասաց, որ շատ էի սպասում այսօրվան, որ հենց պիտի պարես, դե եղավ այսօրը։ Սպասումներդ արդարացան, չարդարացան։ Այո, իհարկե, ես ուղղակի շատ եմ սիրում այդ ազնվորությունը։ Իմ համար նա դեռ ողջ է, ու ինքը շատ բոլորի համար, Ջեքսոնը ողջ է, այո։ Բոլորի համար ողջ է, ինքը շատ բաներ է փոխել։ Այս արվեստում կյանքում լիքը շատ օրինակ է ինքը, որպես տեսակ, որպես արվեստագետ։ Շնորհակալություն Մայքլ, որ դու ծնվել ես։ Շնորհակալություն Մայքլ։ Դե հիմա տեսնենք ժյուրին էլ կասեց շնորհակալություն գնահատականներից հետո, թե արդեն ասել եմ, շնորհակալություն։ Բայց միևնույնն է, ժյուրին պիտի գնահատի, խնդրեմ հարգելի ժյուրի։ Մարիաննա, Սերգեյ, Գագիկ, Ուտ, Նոր տարին սկսում ենք հիանալի բարձր գնահատականներով։ Ես ձեզ շնորհավորում եմ եւ ցանկանում եմ, որ բոլորը այսօր այդքան լավ բարձր գնահատականներ ունենան։ Եվ հարգելի հեռուստադիտողներ, չենք մոռանում, որ պիտի քվեարկենք Արսեն եւ Լուսինե Զույգի հերթական համարն։